կանոնպես միանալ այս բողոքի ակցիային։ Այստեղ կանած բոլոր մարդիկ դեմ են պարտադիր կուտակային կենսաթոշակների։ Մենք դեմ ենք, դեմ ենք, դեմ ենք, դեմ ենք։ 46 կողմ, 54 դեմ։ Դեկտեմբերի 4-ին ազգային ժողովում քվեարկության դրվեց կուտակային կենսաթոշակային համակարգի պարտադիր բաղադրիչի կիրառումը 1 տարով հետաձգելու առաջարկությունը, որը չընդունվեց։ Մինչ այդ ազգային ժողովի դիմաց հավաքված ընդդեմ կենսաթոշակային պարտադիր վճարների նախաձեռնության անդամները, որոնք արդեն երկրորդ օրն է պահանջում են կուտակային կենսաթոշակային համակարգից հանել պարտադիր բաղադրիչը, համախմբման և պայքարի կոչեր էին անում։ Որտեղից են որոշել այդ տոկոսները։ Չկան որևէ կերպ հիմնավորված չի որևէ քայլ։ Այդ իսկ պատճառով մարդիկ հասկանում են, որ իրենց իրավունքները ոտնահարված են և իրենց պարտադրում են։ Եվ մենք եկել ենք, որպեսզի միասին պայքարենք։ Մենք պայքարելու ենք մինչև վերջ։ Եվ ասում ենք, որ դեմ ենք այս օրենքին։ Ոչ պարտադիրին։ Ոչ պարտադիրին։ Ոչ պարտադիրին։ Ոչ պարտադիրին։ Ոչ պարտադիրին։ Ոչ պարտադիրին, ոչ պարտադիրին, ոչ պարտադիրին, ոչ պարտադիրին։ Համաձայն կենսաթոշակների մասին նոր օրենքի նախագծի 2014 թվականի հունվարի 1-ից սկսած 1974 թվականի հունվարի 1-ից հետո ծնված անձինք ստիպված կլինեն իրենց աշխատավարձի 5%-ը, իսկ 500 000 դրամից ավելի ստացողները 10%-ը հանձնել կուտակային կենսաթոշակային ֆոնդին, ինչը ըստ կառավարության պետք է ապահովի մարդկանց վաղվա բարեկեցիկ ծերությունը։ Մենք այս քվեարկության հետ առանձնակի մեծ հույսեր չենք կապում։ Վճռական ենք գնալ ենք բոլոր հնարավոր օրինական ճանապարհներին։ Յուր օրդիքը արտաքին է, երբ օրենքը ծովել է, երբ կառավարը Հայաստան։ Յուր օրդիքը արտաքին է, ավարտից հետո դրսում հավաքված քաղաքացիներին մոտեցան խորհրդարանական 4 խմբակցությունների, հայ հեղափոխական դաշնակցության, հայ ազգային կոնգրեսի, Բարգավաճ Հայաստանի եւ ժառանգության падգամավորները։ Իշխանությունը հայտարարեց, որ դեմ է, որովհետեւ վախենում էր, որ իրանցից մի քանի падգամավոր մեր նման կքրյարկեին, որովհետեւ Գալուստ Սահակյան հայտարարեց, որպեսի օրինացը հանկարծ չշփոթվի, հանրապետականը հանկարծ չշփոթվի, կոճակների տեղը չմոռանան և դեմ քվեարկեն։ Չորս խմբակցյան պատվիրակներ միացել են ձեր նախաձեռնությանը, սա ձեր նախաձեռնությունն է։ Ես պատիվ եմ համարում ասելու, որ 4 խմբակցություններ այս խնդրի շուրջ միաձայն են, միակամ են և ձեր կողքին կանգնած են մինչև վերջ։ Որևէ մեկս իլյուզիա չունեինք, որ խորհրդարանական մեծամասնությունը կփորձի գոնե մեկ անգամ դրսևորել ողջախոհություն։ Պարզեր, որ կար կառավարության տոտալ ճնշումը խորհրդարանական մեծամասնության վրա։ Հիմա մենք ձեզ հետ միասին պիտի մշակենք մեր քայլերի հաջորդականությունը օրենքի և սահմանադրության սահմաններում։ Հաջորդ քայլը կարծում ենք, և մեր աշխատանքային խումբը եկել է այդ եզրահանգման, որ դիմել
Որ առաջ շատ հրատապ կարգով առաջիկա 1-2 օրերի ընթացքում դիմել սահմանադրական դատարան այս օրենքի դրույթները որոշ դրույթների սահմանադրականությունը վիճարկելու համար։ Աջակցելու ենք սահմանադրությամբ չարգարված ցանկացած գործողության, կլինի գործադուն, կլինի ընդվզում, կլինի պահանջներ, այդ թվում նաև մեծամասնություն կազմող պատգամավորներից, կառավարությունից, մենք ամեն ինչ անելու ենք, որովհետև այս կոնկրետ քայլը պարտադիր բաղադրիչը, այն ձևով ինչ ձևով որ ներկայացվում է, հարվածում է մեր ազգային համակարգին, արժե համակարգին, հարվածում է երիտասարդների ապագա բոլոր ծրագրերին և մղելու է արտագաղթի մեր ժողովուրդը։ Մենք ձեր հետ միասին պետք է դեմ կանգնենք այս արատավոր ապազգային գործողությանը։ Հաջորդ հարցը մեր աշխատանքային խմբի օրակարգում կլինի համատեղ հանրահավաքի անցկացումը, որը դուք իրագործեք, և ես կարծում եմ արդեն իսկ եկել է պահը, որ մենք կազմակերպենք և բոլոր աշխատանքային կոլեկտիվներում սկսենք ստեղծել աշխատանքային խմբեր համազգային գործադուլ անցկացնելու վերաբերյալ։ Այո՛, գործադուլ, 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 գործադուլ։ Բողոքի ակցիայի մասնակիցները ազգային ժողովից գնացին օմբուդսմենի գրասենյակ, պահանջելու, որ մարդու իրավունքների պաշտպանը միանա ազգային ժողովի 4 խմբակցություններին սահմանադրական դատարան դիմելու համար։ Այնուհետև նրանք շարժվեցին դեպի կառավարության շենք, արտահայտելու իրենց զայրույթն ընդունված օրենքի նախագծի վերաբերյալ։ Մենք դուրս ենք եկել արտահայտելու մեր պայքարը, մեր բողոքը, ուղված պարտադիր մտակային կենսաթոշակների մասին օրենքի։ Միացեք մեզ, սիրելի քաղաքացիներ, դա ազդելու է բոլորի վրա։